Ողջունում եմ բոլորին, խոստանում եմ, որ այսօրվա վլոգը շատ հետաքրքիր է լինելու։ Այսօրվա վլոգս ևս նվիրված է արվեստին։ Այժմ գնում ենք Վան Գոգի շրջիկ անիմացիոն ցուցահանդես, որը որ ներկա պահին ցուցադրվում է ամերիկյան և եվրոպական 17 քաղաքներում։ Ոչ մի այլ արտիստ չի հայտնվել մեծ էկրաններին այնքան, որքան որ Վան Գոգը, սակայն սա զարմանալի չէ, քանի որ նրա կենսագրությունը կարծես հիմնված լինի պատրաստի սցենարի վրա։ Նա ինքնասպանություն է գործում, գրակելով ինքն իրեն։ Վան Գոգի արևածաղիկներից մեզ ևս հասավ։ Նրան շատերը հեշտ ճանաչում են իր արևածաղիկները շարքով։ Սա էլ մեքսիկացի նկարչուհի Ֆրիդա Կալոյի դիմանկարն է։ Վան Գոգին ամբողջ կյանքում հետապնդում էր միայնության զգացումը։ Այժմ, երբ նրա կտավները աշխարհի ամենաթանկ նկարներից են, սարսափելի անարդարություն է թվում, որ նկարչին վիճակված էր ապրել ընդամենը 37 տարի։ Վան Գոգը սկսել է նկարել 27 տարեկանից։ Այդ 10 տարիների ընթացքում նա հասցրել է ստեղծել 2000-ից ավել արվեստի գործեր, սակայն ընդունված է ասել, որ նա իր ամբողջ կյանքում վաճառել է ընդամենը 1 կտավ։ Մնացածը վաճառվել են իր մահից հետո։
Մամային ես տալիս ծաղիկը։ Դե այ։ Սիրուն ծաղիկա ավետ։ Գիտեմ, որքանով ստացվեց էկրաններից այն կողմ փոխանցել այս ամեն ինչը, թե ինչ էմոցիաներ ստացակ, սակայն մենք մեծ բավականությամբ մեծ տպավորություններով վերադառնում ենք տուն։ Շնորհակալ եմ, որ միջև վերջ մեզ հետ էիք։ Հաջողություն եմ աղթում բոլորիդ, կհանդիպենք շատ շուտով։